Երեք մի տղամար, ով ինչպես պարզվեց ոստիկանության գնդապետը, հարձակվել է HSBC բանկի վրա։ Հարձակման արդյունքում երկու հոգի զոհվել էին։ Այդ դեպքից հետո Facebook-յան հասարակությունը սկսեց իր ավանդական թեզերը. Իշխանության խամաճիկը, սա է նրան ստեղծածը և այլ։ Նման հանցագործության գնացողը չի նայում իշխանությունն ով է այդ պահին և կամ ինչ քաղաքական իրավիճակ է։ Նա անդեմ մեկն է, ով ինչ-ինչ պատճառներով սպանեց երկու հոգու։ Ինչ իշխանություն էլ ուզում է լինի, նման այն հայրենի հանցագործները կան և լինելու են։ Շարմազանովի աղջնակի գրառումը շատ ծամծմվեց, ժամանակն է վերջտալ նմանատիպ իրավիճակին։ Այդ աղջնակը մեղք չունի և մեղք է, նա փորձել է իր հորը պաշտպանել և ներկայացնել իր հոգեվիճակը։ Հավատացած եղեք, ժամանակներ են անցնելու մեկ-մեկ ու հանդիպելու են այսօրվա տարբեր ճամբարներում գտնվող մարդիկ։ Տեղ թողեք, որպեսզի իր առաջքերի մեջ կարողանաք նայել։ Քաղաքականությունը դա մի ոլորտ է, որտեղից հնարավորինս մաքուր պետք է դուրս գալ։ Ամենակարևոր հարցն այս պահին իհարկե ամսի 8-ի վարչապետի ընտրություններն են, բայց պետք է մտածել նաև հետագայի մասին։ Արդյոք խորհրդարանը շուտ է ծրվելու և հետո ինչ ընտրական օրենսգիրք է ներկայացվելու։ Ընտրությունները ինչ ժամկետում են անցկացվելու։ Լինելու են արդյոք օրենսդրական փոփոխություններ կապված հարկային և մաքսային ոլորտների հետ։ Ովքեր են լինելու կառավարության անդամները և այսպես շարունակ։ Մի խոսքով, կարճ ժամանակահատվածում բազմաթիվ հարցեր պետք է պատասխան ստանան։